Տնտեսական ծրագրերը պետք է իրականացնի հաղթած քաղաքական ուժի կառավարությունը։ Եվ այդ իմաստով կարևոր է, թե որ ուժը ում է պատկերացնում վարչապետի պաշտոնին, առավելևս որ նոր սահմանադրությամբ երկրի փաստացի ղեկավարը լինելու է վարչապետը։ Այս շրջանում քաղաքական ուժերի մի մասը հայտարարել է, թե հաղթանակի դեպքում ով է լինելու վարչապետի իրենց թեկնածում։ Մյուս մասը նախընտրում է այս փուլում չխոսել այդ մասին։ Մենք փորձել ենք ցուցակագրել ընտրություններին մասնակցող 9 քաղաքական ուժերի վարչապետի թեկնածուներին։ Հայաստանի կոմունիստական կուսակցությունը չի շտապում հայտարարել վարչապետի թեկնածուի անունը, եթե հասարակությունն իր քվենտա Մարքսի եւ Էնգելսի գաղափարակիցներին եւ նրանք հայտնվեն խորհրդարանում, կհայտարարեն վարչապետի իրենց թեկնածուի անունը։ Միայն մեկ հստակեցում՝ վարչապետի թեկնածում կլինի երիտասարդ։ Ազատ դեմոկրատներն արդեն հայտարարել են վարչապետի իրենց թեկնածում նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանն է։ Ազատություն կուսակցության նախագահը համապետական ցուցակում զբաղեցնում է երկրորդ տեղը։ Հին ընկերները նույնպես չեն շտապում հայտարարել իրենց հավանական վարչապետի անունը, Հոյիդան վարչապետի թեկնածուի անունը կհայտնի միայն ընտրությունների արդյունքում երկրորդ փուլ լինելու դեպքում։ Օրենքը չի պահանջում, որ քաղաքական ուժը մինչև այդ բացահայտի վարչապետի իր թեկնածուին։ Օհանյան, Ռաֆի, Օսկանյան դաշինքը նույնպես չի շտապում հայտարարել վարչապետի իրենց թեկնածուի անունը։ Դաշինքը քննարկել է թեկնածուի հարցը, բայց կհրապարակի համապատասխան ժամկետում։ Հայկական վերածնդ կուսակցությունը նույնպես հայտարարել է վարչապետի իր թեկնածուին կուսակցության նախագահ Արթուր Բաղդասարյան։ Կուսակցությունում հայտարարել են, որ իրենք այլ տարբերակ չունեն։ Եվ դաշինքը նույնպես չի շտապում հայտարարել վարչապետի իրենց թեկնածուի անունը, քաղաքական ուժը խորհուրդ է տալիս թեկնածուին փնտրել դաշինքի ներկայացած համապետական ցուցակի առաջին եռյակում։ Էդմոն Մարուկյան, Արամ Սարգսյան, Նիկոլ Փաշինյան։ Կոնգրես ՀԺԿ դաշինքի ապագա վարչապետի թեկնածուն կլինի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Այդ մասին post-factum-ին հայտնեցին դաշինքի գրասենյակից։ Ծառուկյան դաշինքի ապագա վարչապետի թեկնածուն նույնպես հայտնի է, դաշինքը կառաջադրի համապետական ցուցակը գլխավորող Գագիկ Ծառուկյանի թեկնածությունը։ Հանրապետական կուսակցությունը Քարոզ Արշավի հենց սկզբում հայտարարեց, որ իրենց կուսակցության վարչապետի թեկնածուն գործող վարչապետ Կարեն Կարապետյանն է։